Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, քանի որ ԱՄՆ-ի վարկային ծրագրի նպատակը նաև գրված է բյուջեի պակասորդի ֆինանսավորումը, այսինքն մենք ի վերուս 19 թվականի պետական բյուջեով նախատեսել էինք, որ ԱՄՆ-ի անվան դիմաց, հա, մարկային կապիտալ շրջակա միջավայր այդ ծրագրերի ֆինանսավորման նա գնում, թե ընդհանրապես, ահա, հիմա որտեղ դա շատ կարևոր է, այսինքն դուրս է գալի, որ չնայած անվանումները ինչ որ բաներ են գրած նպատակներ, այսինքն ընդհանրապես գալիս է բյուջեի պակասորդի ֆինանսավորման, այսինքն ընդհանուր կացայ է մտնում սա։ Եվ այս պարագայում, երբ որ մենք ունենք, հասկանալի է, որ այդ բյուջեյով հաստատված է 19-ի, բայց եթե մենք ունենք հարաճուն մուտքերի աճ բյուջեյում, 300 միլիարդ էլ դրել ենք դեպոզիտի նման 5.5%-ով, այսինքն չեն կա գալի բեռնում այդ 152 միլիոն դոլարով նորից, թող սա չլինի վերջինը, թող արդեն սրանից հայտարարեք, որ հրաժարվում եք, և երկրաշարժ չի լինի իմ կարծիքով։ Հայտարարեք, որ հրաժարվում եք ու երկրաշարժ չի լինի, քանի որ մենք հարաճուն ունենք, իսկ այդեղած փողը չենք կարող օգտագործենք, դրել ենք տոկոսով, ի՞նչն է խնդիրը։ Ինչ ենք նորից պարտքի վրա որևէ բան ուտակում, հատկապես հաշվի առնելով, ես չեմ ուզում էլ քննարկեմ, որ ձեռնտույա, ձեռնտու չէ, այսօր աշխարհում շատ-շատ այժմ փողեր կան։ Լավ, շնորհակալություն, պարոն Մալքումյան, ուրեմն ասեմ հետևյալը, հա, որ ինքը վարկի բնույթը հետևյալն է, ինքը քաղաքականությունների վրա հիմնված գումարը տրամադրվում է դիֆիցիտի ֆինանսավորման, այսինքն կոնկրետ ոչ թե նպատակային ֆինանսավորա գնում, հա, եթե քաղաքականությունների ընթացքը բավարարում է մեր վարկային միջազգային կազմակերպությունների, որոնք վարկ են տրամադրում, ապա իրենք իրենց բորդում հավաստում են, որ մենք գնում ենք այն ճանապարհով, օրինակ կոռուպցիայի, դատական համակարգի բարեփոխումների եւ այլն, եւ իրենց բորդը հաստատում է, իսկ գումարը գալիս է բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման, ինքը նպատակայնություն չունի։ Երկրորդ հարցի մասով, որը ավելի շատ վերաբերվում է այն ռեսուրսներին, որը գտնվում է կառավարության ներքո, հա, այս մասով ես ուզում եմ ավելի ուշ ես կներկայացնեմ ամբողջական ցանկը, ասեմ, որ ամսի 10-ի դրությամբ միայն կառավարության տնօրինության տակ մենք ունենք 9 միլիարդ դրամ, բայց ամբողջական այդ հաշիվը, որ ասում եք 300 միլիարդ, ինքը ոչ միայն կառավարությանն, այլ ընդեղ կա արտաբյուջեներ, համայնքի միջոցներ, պետական ոչառևտրային կազմակերպության միջոցներ, դեպոզիտներ, հարկային միասնական հաշվի մնացորդ, եւ հետեւաբար ինքը այդ ամբողջական կառավարությունը տնօրինում է այդ միջոցները դնելով կենտրոնական բանկում դեպոզիտ, բայց իր սեփական ռեսուրսը, որը իր իրավարության ներքոյա ծախսելու, այդ ռեսուրսը այս պահին ամսի 10-ի դրությամբ ընդամենը 9 միլիարդ է, իսկ դեկտեմբեր ամսին արձագանք։ Պարոն Հայրապետյան, այո, դուք նշեցիք, որ փաստորեն կոնկրետ նպատակայնություն չունեն այս վարկերը, գալիս է ընդհանուր կացա, այդ կացը, հիմա բայց այն ծրագրերը, մի հատ կարող եք նշել, թե որն է մնացել թեր ֆինանսավորված, այսինքն այդ հիմա որ գալու է, այդ որ ասում եք գնում է պակասորդ, հիմա ի՞նչն է որ պակասորդը առաջացրել հիմիկվա բյուջեյում և ֆինանսավորված չի, կարող եք ասել։ Պարոն Մելքումյան, այս պահին մենք նման իրավիճակ չունենք, չենք էլ կարող ունենալ, որովհետև կառավարությունը միշտ պարտավոր է բոլոր ֆինանսավորումներն ապահովել։ Եթե մենք չէ, ասեմ, այնի, հիմա ասեմ կանխիկի կառավարման սկզբունքները, հա, երբ որ մենք այդ միջոցների պակաս կունենանք, այն ինչ վերևի նշած թվարկածներից մենք ժամանակավոր կօգտագործենք, կգնանք պետական պարտատոմս կթողարկենք, կբերենք, կտեղը կդնենք, սա ընդհանրապես մեր ֆինանսական հնարավորությունն է, եւ այն բարձիկն է, որ մեզ պետք է կայուն իրականացնելու համար։ Շնորհակալություն։